Առավոտյան ցանիր քո սերմը եւ երեկոյան քո ձեռքը մի հանգստացրու, որովհետեւ չգիտես թե որն է հաջողվելու, սա թե նա, կամ թե երկուսն էլ լավ են լինելու։ Ժողովող գլուխ 11:6 խոսք։ Տիրոջ ժողովրդից յուրաքանչյուրը կախված ճշմարտության ծառա լինելու նրա ցանկությունից, պետք է մշտապես զգաստ լինի, որպեսզի նկատի ծառայության բոլոր հնարավորությունները, և պետք է հուսա, որ Տերը կուղորդի և կօգտագործի նրան։ Որտեղ էլ որ մենք հանդիպենք Տիրոջը և նրա խոսքին նվիրվածության ապացույցներ, մենք պետք է պատրաստ լինենք օգնության ձեռք մեկնել, մենք պետք է պատրաստ լինենք փոխանցել մեր կողմից ստացված օրհնությունը, այն համարելով յուրաքանչյուրի կյանքի հիմնական զբաղմունքը, ով նվիրվել է արքայից արքային ծառայելուն։